Սահակյան, արդեն տեղեկություններ են տալիս։ Դատարանը հրապարակեց որոշման եզրափակիչ մասը եւ հայտարարեց, որ վերացնում է, բավարարում է փաստաբանների, պաշտպանների բողոքը, վերացնում է առաջին աճանի դատարանի որոշումը, հաշվի առնելով, որ Ռոբերտ Քոչարյանը անձեռն մխելի է։ Այսինքն ազատ է արձակ։ Շատ հանգիստ։ Գրավի դիմաց է ազատ արձակ։ Ոչ, անձեռն մխելի է։ Այսինքն ադգամավորների երաշխավորագիրն է։ Այո, ինչպես։ Ադգամավորների երաշխավորագիրն է։ Ոչ, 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 օգտվել է անձեռն մխելության իրավունքից, օգտվում է անձեռն մխելության իրավունքից, չի կարող։ Դե թող պետք պատասխանեմ։ Չի կարող անձը ենթարկվել քրեական հետապնդման եւ պատասխանատվության իր պաշտոնավարման եւ պաշտոնավարությունից հետո, եթե նա նրա գործողությունները բխել են իր կարգավիճակից։ Պարոն Սահակյան, այսինքն համանդրական դատարանի որոշումը հակաօրինական էր։ Այո։ Իսկ ինչ է նշանակում դատավարությունը հիմա, ինչ ընթացքով պետք է ընթանար հասարակ։ Դե հարցը տվեք քննչական մարմիններին։ Ինչ դուք որպես փաստաբան խնդրում եմ էլի, որպես Չեմ ուզում խոսալ, որովհետև քննի չասեց արգելում եմ խոսալ։ Ռոբերտ Քոչարյանը Ռոբերտ Քոչարյանը դատարանի որոշումից այո բավարար ենք։ Եթե անձեռն մխելության հարցը այսպես լուծվեց, ապա մնացած հարցերին դատարանը չպետք է անդրադառնար։ Ռոբերտ Քոչարյանը դուրս է եկել դատարան։ Այո, դուրս է եկել եւ արդեն մեկնել է։ Ասում եք, որ քաղաքական հետապնդում է, արդարադատություն չկա, հիմա փոխվել է ձեր դիրքորոշումը։ Ոչ, չի փոխվել, մինչ այս պահը այդպեսին էր։ Ձեր հետագա գործողությունները ո՞րն են լինելու։ Սպասում ենք։ Այսինքն ես համոզված եմ, որ նախաքննական մարմինը, քրեական հետապնդման մարմինը կբողոքարկի դատարանի այս որոշումը։ Մեր հետագա քայլերը սպասել քրեական հետապնդման մարմնի գործողություններին եւ ըստ այդմ գործել։ Հստակ ասեք, այս դատական ատյաներում հարցը սպառված է ընդհանուր արմատի։ Ոչ, դեռ չի սպառված, քանի որ կա արխիվում վճռաբեկ դատարան։ Ինչ, եթե անձեռն մխելիությունից է օգտվում եւ այդ հիմքի վրա է ազատ։ Այսինքն քրեական գործներ արդեն պետք է կարճվի։ Այդ հետագայի խնդիրը։ Բայց այդ հիմքով հնարավոր է կարճվել։ Շատ։ Պարոն Սահակյան, դատարանի որոշումն նաև հաշվի առնել։ Նու կարող են առանց դատարանի որոշման ինքնուրույն գալ այդ կարծիքին։ Առաջին հատանի դատարանը չգիտեք, որ անձեռն մխելի է։ Գիտեք, ես այստեղ գալուց առաջ մի փոքրիկ թեստ պատրաստեցի։ Բոլոր նրանց, ովքեր որ ասում են, որ անձեռն մխելիությունից չի օգտվում։ Մի թեստ։ Արևը գցում է թղթին, չեմ տեսնում։ Բոլոր նրանք, ովքեր իմ կարծիքին հակառակը, մեր փաստաբանական խմբի կարծիքին հակառակ կարծիք են հայտնում անձեռն մխելիության հարցի հետ կապված։ Հարց. Նրանց, ով գտնում է, որ հանրապետության նախագահն իր իրազորությունների ժամկետում եւ դրանից հետո կարող է հետապնդվել եւ պատասխանության ենթարկվել իր կարգավիճակից բխող գործողությունների համար։ Հիմա հարցը. Եթե կարող է ենթարկվել, ապա իր լիազորությունների ժամկետում իր կարգավիճակից բխող գործողությունների համար հետապնդելու եւ պատասխանության ենթարկելու համար չպետք է արդյոք գործեր համապատասխան ընդհացակարգ։ Ինչպիսին օրինակ սահմանված է Սահմանադրության 96 եւ 193 հոդվածներով պատգամավորի եւ մարդու իրավունքների պաշտպանի համար։ Չոր նրանց համար սահմանված է այդ ընդհացակարգը, եթե նրանց փորձում են ընդարկել քրեական հետապնդման, ապա պետք է ազգային ժողովը տա իր համաձայնությունը հանրապետության նախագահի համար, պաշտոնավարման ժամկետի համար նման կարգ չի սահմանել։ Ինչու՞, որովհետեւ չի կարող ենթարկվել պատասխանատվության։ Ինչ վերաբերվում է պաշտոնավարումից հետո պատասխանության ենթարկելուն, ապա դրան հրաժեշտությունը չկա, որովհետև չի կարող ենթարկվել։ Իսկ առհասարակ նայեք այլ պետությունների սահմանադրությունները, նայեք այլ պետությունների սահմանադրությունները։ Քոչարյանը ամեն տեսակի պատասխանատվությունից ազատվում է։ Այս պայդրությամբ նա մեղադրյալ է։ Այս պայդրությամբ նա մեղադրյալի կարգավիճակ ունի։ Բայց ձեր ասածից է, դա է բխում պարոն Սահակյան, որ նա ազատվում է։ Ես չեմ կարող ասել։ Խնդիրը չի։ Իսկ ինչ ասած Ռոբերտ Քոչարյանը, որևէ բան ասել է, թե ոչ։ Ոչ, ոչինչ չի ասել։ Իսկ որտեղ է հիմա նա, ուր գնաց։
Ճիշտնասած չարցրեցի ու գնաց։ Գիտեք, Հայկականը ասում է, որ նրա խոսքերն հատվածներ, որոնք հրապարակման համար ենթակա են։ Կարող եք հիմա արդեն ասել, դա ինչ է ասել Ռոբերտ Քոչարյանը, որը ենթակա է հրապարակման, բայց այդպես չի հրապարակում։ Ես ստորագրություն եմ տվել չհրապարակել քննության տվյալները։ Բայց այդ ինչ փաստեր էին, որ նոր հանգամանքներ։ Նորից կրկնեմ, ես չեմ կարող ասել, որովհետև ստորագրել եմ նախազգուշացում համաձայն որի, եթե հրապարակեմ, կարող եմ ենթարկվել քրեական պատասխանատվության։ Ես ավարտում եմ իմ խոսքը, որովհետև արդեն մեղադրանքներ են հնչում եւ վիրավորանքներ։